Կնոջ վերարտադրողական առողջությունը եւ վերարտադրողական իրավունքները պետք է պաշտպանված լինեն պետության կողմից։ Համաձայն Հայաստանի Հանրապետության մարդու վերարտադրողական առողջության եւ վերարտադրողական իրավունքի մասին օրենքի, սեռական դաստիարակությունը պետք է հասանելի լինի կրթական հաստատություններում։ Միջդեռ շատ երիտասարդներ զրկված են հավաստի տեղեկատվության հասանելիությունից։ Ըստ Հայաստանի Հանրապետության օրենսդրության, յուրաքանչյուր կին կարող է ստանալ բժշկական խորհրդատվություն եւ ծառայություններ սեռական եւ վերարտադրողական առողջության հարցերի շուրջ մեկուսի ու գաղտնի պայմաններում, սակայն շատ կանանց համար մեկուսի ու գաղտնի պայմաններում մատուցվող ծառայությունները հասանելի չեն, իսկ բժաշխատողների խտրական մոտեցումները մի իրականություն է, որի մասին բարձրաձայնում են հենց կանայք։ Յուրաքանչյուր կին մեր երկրում ունի հղիության արհեստական ընդհատման իրավունք, սակայն մեր իրականությունում այն չի դիտարկվում որպես կնոջ հիմնարար իրավունք բուժաշխատողների կողմից, ովքեր կարող են խտրական լինել։ Քիչ չեն այն բուժաշխատողները, ովքեր հրաժարվում են մատուցել տվյալ ծառայությունն առհասարակ, ինչը լուրջ վտանգ կարող է լինել կնոջ առողջության և կյանքի համար։ Մեկ այլ մարտահրավեր է, երբ Հայաստանում կանայք ստիպված են պարտադիր 3 օր սպասել աբորտի դիմելիս, որը լուրջ խոչընդոտ է բուժ ծառայությունից հեռու ապրող կնոջ համար, ինչպես նաև լրացուցիչ հոգեբանական ճնշում։ Վերարտադրողական առողջության և իրավունքի իրացումն ու պաշտպանությունը յուրաքանչյուր կնոջ հիմնարար իրավունքն է։ Այն երբեք չպետք է լինի արտոնություն կամ իշխանության բարի կամքի դրսևորում։ Դարերի ընթացքում կանայք պայքարել և նվաճել են այս իրավունքն իրենց կյանքի գնով։ Դե ուրեմն, կարևորենք յուրաքանչյուր կնոջ վերարտադրողական առողջությունն ու իրավունքը մեր երկրում։